Նիկոլ Փաշինյանը գոնե մի քիչ խելամիտ լինեին, հասկանային ռազմական բալանսի եւ աշխարհակահական իրողությունների փոփոխությունները եւ թեկուզ ուշացումով ընդունեին 2019 թվականի հունիսին Մինսկի խմբի համանախագահության կողմից պաշտոնապես առաջարկված խաղաղ կարգավորման պլանը, ըստ որի հայկական կողմը պետք է վերադարձնել ընդամենը 5 շրջանը Թվեմ, Աղդամը, Ֆիզուլին, Ջեբրայելը, Ղուբատլին և Զանգելանը թողնելով Լաչինի և Կելբաջարի վերադարձի հարցը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշտումը, իդեպ բնականաբար Շուշին և Հադրութը ներառյալ, ապագա սերունդներին։ Խաղաղության պայմանագիրը ամրապնդվում էր այդ 5 շրջաններում խաղարարար զորքերի տեղաբաշխմամբ եւ այդ նույն շրջաների ապառազմականացմամբ, ինչը նշանակում էր, որ ադրբեջանական զորքերը մի սանտիմետր անգամ չէին գա նախապատրաստական դիրքերից առաջ։ Խելագարի համառությամբ Նիկոլ Փաշինյանը անտեսելով ադրբեջանա-թուրքական ռազմական մեքենայի ջախջախիչ տեխնոլոգիական առավելությունը մերժեց արժանապատիվ խաղաղության այդ պլանը 2019 թվականին, 2020 թվականին, գարնանը և ամռանը, պատերազմի նախօրեին, պատերազմի առաջին օրերին, գլորելով Արցախն ու Հայաստանը դեպի կործանարար պարտության անդունդը։ Այնպես որ, ինչքան էլ նա փորձի արդարանալ, ինչքան էլ փորձի իր կործանարար սխալների մեղքը բարթել զինված ուժերի վրա, դավաճանության, դասալքության և դավադրությունների վրա, միևնույն է չի ստացվելու։ Իրականում դրանք չեն պատճառները, դրանք իրականում հետևանք են կործանարար սխալների արդյունքում անխուսափելի պարտության հետևանք։ Նվաստացուցիչ այս պարտության գլխավոր պատասխանատուն և մեղավորը, այո, եթե կուզեք գլխավոր ճարտարապետը հենց Նիկոլ Փաշինյանն է, հայկական Էլչիբեը։ Միևնույն ժամանակ ես հեռու եմ ամբողջ մեղքը բացառապես Փաշինյանի վրա բարթելու մտադրությունից։ Ինչ որ իմաստով նա ինքը զոհ է հայոց աշխարհը պատած առավելապաշտական ոչ մի թիզականության։ Իսկապես, հուշեք ինձ, նշեք, թե քանի քաղաքական ուժ գիտեք Հայաստանում, որ Ղարաբաղի հարցը համարել են չլուծված, զգուշացրել են գալիք պատերազմի վտանգի մասին, խոսել են փոխզիջման հիման վրա հակամարտության կարգավորման անհրաժեշտության մասին։ Կարծում եմ, եղել է ընդամենը մեկ այդպիսի ուժ, և այդ մեկ ուժը հենց այն մարդիկ են, որոնք այսօր նստած են այս դահլիճում։ Մնացած բոլոր քաղաքական ուժերը լծված էին երկրում ոչ մի թիզականության վակխանալիա ստեղծելու գործին։ Եվ Փաշինյանը ընդամենը համազգային այդ անմտության խրախճանքի արգասիքն է։ Ցանկանում եմ օգտվել առիթից և անդրադառնալ հայկական քաղաքական դաշտում խոր արմատներ թողած մի ցնդաբանությանը, ըստ որի Նիկոլ Փաշինյանը Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակն է և իրականացնում է իբր Տեր-Պետրոսյանի պլանը։ Պարզ վերլուծությունը ցույց է տալիս, սակայն, որ իրականում Նիկոլ Փաշինյանը Հայաստանում և Արցախում իրականացրեց ուղիղ այն, ինչը Լևոն Տեր-Պետրոսյանի պլանը փորձում էր կանխել։ Նիկոլ Փաշինյանը իրականացրեց հենց ոչ մի թիզականների պլանը, որովհետև նա այդպես էլ չզիջեց ոչ մի սանտիմետր հող,
այդ հողը նրանից եւ Հայաստանից գրավեցին ուժով մեր հազարավոր զինվորների արյան գնով եւ քանի որ նա իրականացրեց հենց ոչ մի թիզականների պլանը ճիշտ կլիներ նրան համարել հենց նրանց Քոչարյանի դաշնակցության Սասնա ծռերի հոգեզավակը Արդարության համար նշենք, որ 2008 թվականին Նիկոլը կիսում էր Ղարաբաղյան հակամարտության Տեր-Պետրոսյանի մոտեցումները, սակայն 2012 թվականին հակի ցուցակով խորհրդարանում հայտնվելուն պես նախազեց կապերը մեզ հետ, իսկ 2015 թվականին սկսեց բացահայտ քննադատել Տեր-Պետրոսյանին ոչ մի թիզականության դիրքերից։ Հիմա ձեզ մոտ կարող է հարց ծագել, թե ինչ առնչություն ունի իմ այս զեկույցը 2016 թվականի դեկտեմբերից ի վեր կուսակցության վարած քաղաքականության մասին հաշտվետվության հետ։ Այսինքն այն պահից, երբ տեղի ունեցավ մեր վերջին համագումարը։ Կապն ավելի քան ուղիղ է։ Հայաստանի բոլոր պատասխանատու քաղաքական ուժերը պետք է հաշվետվություն տան առաջին հերթին սեփական ժողովրդին եւ պատասխանեն գլխավոր հարցին ինչ են արել ամենակարևոր խնդրի հայ ժողովրդին պատերազմական այս աղետից փրկելու համար 2017 թվականին մենք լիովին գիտակցելով մեր վարկանիշին սպառնացող վնասները այնուամենայնիվ որոշում ընդունեցինք հերթական անգամ մեր հանրությանը ներկայացնել դառը ճշմարտությունը եւ ազգային ժողովի ընտրություններին մասնակցել Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից առաջ քասած խաղաղություն, հաշտություն, բարիդրացիություն կարգախոսով առաջարկելով ընդունել Մինսկի խմբի խաղաղ կարգավորման փոխզուջումային պլանը։ Ես հիմա կխնդրեմ տեխնիկական խմբին ցուցադրել 2 րոպեանոց մի կլիպ, որը մենք ներկայացրել էինք այն ժամանակ հայ ժողովրդի դատին։ Խնդրում եմ։ Խաղաղության հակառակորդները պնդում են, որ փոխզիջումային լուծումը չի ստեղծում Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի համար անվտանգության երաշխիքներ։ Դա պարզունակ սուտ է։ Ճշմարտությունը հետևյալն է։ Զինադադարը կփոխարինվի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, Ռուսաստանի, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի կողմից երաշխավորված խաղաղության պայմանագրով։ Ի տարբերություն զինադադարի, որը ընդամենը կողմերի միջև համաձայնություն է ժամանակավորապես դադարեցնել ռազմական գործողությունները, խաղաղության պայմանագիրը վերջնական եւ հարատև հաշտության մասին համաձայնություն է։ 5 զիջվելիք տարածքները կվերածվեն ապառազմականացված գոտու։ Այդ գոտում կտեղակայվեն խաղաղապահ ուժեր ու միջազգային դիտորդներ, որոնք մանդատ կունենան խափանելու որևէ խախտում կամ տեղաշարժ Ադրբեջանի բանակի կողմից։ Պայմանագրի խախտումը գործի կդնի երաշխավորների համապատասխան պարտավորությունները, անհրաժեշտության դեպքում հայկական կողմի ռազմական օգնության կամ հայկական կողմի օգտին անմիջական ռազմական միջամտության տեսքով։ Խաղաղության հաստատման հետևանքով կդադարի սպառազինությունների մրցավազքը։ Հաշտությունը ամրագրվելու է ԵԱԿ-ի որոշումներով, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի համապատասխան բանաձևերով։ Այն ենթադրելու է դիվանագիտական, տնտեսական ու մշակութային կապերի վերականգնում։ Հաշտության պայմանագրին կհետևի Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան ճանապարհների բացումը, երկաթգծերի վերագործարկումը, Թուրքիայում եւ Ադրբեջանում Հայաստանի, իսկ Հայաստանում Թուրքիայի եւ Ադրբեջանի դեսպանատների բացումը։ Միջազգային դոնորական կոնֆերանսը, համագործակցելով համանախագահ երկրների հետ, կիրականացնի միլիարդավոր դոլարների ներդրում ռազմական գործողությունների տուժած շրջաններում եւ Լեռնային Ղարաբաղի ներսում, ականազերծման եւ ենթակառուցվածքների վերականգնման համար։ Լեռնային Ղարաբաղը կստանա միջազգայինորեն ճանաչված անցումային կարգավիճակ, ինչը կստեղծի լրջագույն հիմքեր Լեռնային Ղարաբաղի անկախության վերջնական ճանաչման համար։ Հետևաբար, խաղաղության ծրագիրը դա ազատագրված Արցախի պահպանման ծրագիր է, որի շնորհիվ ռազմի դաշտում 1994-ին ձեռք բերված հաղթանակը կամրագրվի միջազգայինորեն ճանաչված խաղաղության պայմանագրով։ Հաղթանակը խաղաղությունն է, խաղաղություն հիմա։ Այս էր արժանապատվության խաղաղության պլանը, որ մենք ներկայացրեցինք 2017 թվականի ընտրախշավի ժամանակ։
Իսկ հիմա ունենք այն նվաստացումը, որ այսօր դժբախտացրել է ամբողջ հայ ժողովրդին։ Դուք հասկանում եք, որ պատրաստելով այս զեկույցին ես ծանոթացա մեր ընտրական քարոզարշավին եւ իսկապես, բացի այս ձեր կողմից տեսած այս կլիպից, մենք այն ժամանակ բավականին ակտիվ ընտրարշավ ենք անցկացրել, բացատրելով մեր ժողովրդին վերահաս պատերազմի վտանգը, Ադրբեջանի սպառազինությունների սպառնալից աճը, խաղաղության անհրաժեշտությունը։ Եվ դրա համար մենք դարձանք այս քաղաքական ուժերի կողմից, այլ քաղաքական ուժերի կողմից ծաղրի, ատելության, քարկոծման թիրախ։ Այսօր ցավով եմ արձանագրում, որ ոչ մի թիզականության ժխորի եւ զանգվածային ընտրակեղծարարության պայմաններում մեզ այդպես էլ չհաջողվեց հասնել այն բանին, որ հանրությունը ճիշտ արձագանքեր վերահաս պատերազմական աղետի մասին մեր նախազգուշացումներին։ Ինչ եղավ հետո։ 2017 թվականի ընտրություններից հետո առաջնային համարելով վերահաս պատերազմի կանխումը եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը, ինչպես նաեւ երկրում կայունության պահպանումը, կուսակցություն ակտիվ մասնակցություն չունեցավ Փաշինյանի ծավալած քաղաքական գործողություններին, միևնույն ժամանակ աջակցություն հայտնեց երկրում ժողովրդավարությունը վերականգնելու հայ ժողովրդի ձգտմանը։ Հեղափոխությունից հետո նպաստեցինք երկրում հաստատված երկիշխանության հաղթահարմանը արտահերթ ընտրությունների անցկացման միջոցով, սակայն հաշվի առնելով հեղափոխական գործընթացի յուրահատկությունները, կուսակցությունը աննպատակահարմար համարեց մասնակցությունը ազգային ժողովի 2019 թվականի արտահերթ ընտրություններին։ Միևնույն ժամանակ Հայ ազգային կոնգրեսը անմասն չմնաց երկրում բարեփոխումների օրակարգի մշակման գործընթացից։ Մենք հանդես եկանք մարտի 1-յան գործով արդարադատության վերականգնման, սահմանադրական դատարանի վերափոխման, ինչպես նաև երկրում անցումային արդարադատության իրականացման առաջարկություններով եւ ծրագրերով։ Ակտիվորեն մասնակցեցինք այդ հարցերով ազգային ժողովի լսումներին։ 2019 թվականին կուսակցությունը հրապարակեց երկրի սոցիալ-տնտեսական զարգացման այլընտրանքային ծրագիրը, առաջարկեց վերականգնել Հայաստանում կիսանախագահական սահմանադրական կառավարման մոդելը, իսկ 2020 թվականին հանրության դատին հանձնեց տեղեկատվական եւ այլ բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության զարգացմանն աջակցելու պետական ծրագրի հիմնադրույթները։ Ցավոք սրտի, աստիճանաբար պարզ դարձավ, որ գործ ունենք ապաշնոր, անկարող եւ դատարկախոս իշխանության հետ, որին այս խնդիրները երբևէ չեն հետաքրքրել եւ որի հետ որևէ արդյունավետ համագործակցություն բացառվում է։ Եզրափակեմ ելույթս։ Իմ կարծիքով մի նշանակալից հավաստիացմամբ 1988-ից ի վեր մեր շարժման այսօր Հայ ազգային կոնգրես կուսակցության ուժը եղել է այն, որ մենք երբեք չենք փորձել խաբել հայ ժողովրդին, չենք փորձել վարկանիշային միավորներ ձեռք բերել ամբողջահաճո սուտ խոստումներով։ Մեր գլխավոր քաղաքական զենքը եւ պետության հզորացման գործում հաջողության բանալին եղել է իրատեսությունը եւ ճշմարտությունը ներկայացնելու համարձակությունը։ Այդ գործելավոճին երբեք չդավաճանելու խոստում, այո, տալիս ենք հանուն Հայաստանի Հանրապետության վերածնման եւ մեր ժողովրդի ապագայի։ Շնորհակալություն, պարոն Զորաբյան։ Հիմա խոսքը կփոխանցեմ Արամ Մանուկյանին, որից հետո
Աշվի չանձնաժողովը հաղորդում պետք է ներկայացնի, խնդրեմ շատ ուշադիր հետո լսել այդ հաղորդումը նաև, իսկ այս ընդմիջումից սկսած սկսվելու են վարչության եւ նախագահի ընտրությունների փակ գաղտնի քվեարկության գործընթացն է սկսվելու։ Եթե այսպես խոսեմ, հարմար է, լսվում է։ Իսկպես այս հեռավորության վրա հարմար է։ Հիմա այսպես հարմար է, լսվում է։ Արա մի քիչ բարձր։ Այսպես փորձեմ։ Ներողություն ենք խնդրում, սիրելի ժողովուրդ, տեխնիկական այս թերությունների համար։ Շատ ցավալի է, որ ուրիշ ուղղությամբ մեր ուշադրությունը գնալու հիմա ստիպված տեխնիկայի մասին ենք մտածում կամ ժամանակ անցկացնում։ Ես առանձին հետո ելույթ կունենամ քաղաքական առումով, բայց հիմա ըստ մեր կանոնադրության ներկայացնելու եմ մեր վարչության կարճ, ամփոփ կատարված աշխատանքների հաշվետվությունը։ Հայ ազգային կոնգրեսի վարչությունը կազմված է եղել նախկին համագումարի կողմից ընտրված 35 անդամից։ Վարչությունն այս ընթացքում ունեցել է 40 նիստ եւ հանրապետական խորհրդի նիստ։ Դրանք ամփոփվել են որոշումներով, հայտարարություններով։ Ամենաակտիվը եղել է 2018 թվականը, իշխանափոխության տարին։ Այդ ժամանակ, միայն այդ տարում մենք ունեցել ենք 18 քաղաքական հայտարարություն, որից հետո, երբ հիասթափության փուլ սկսվեց, հայտարարությունների թվերը նվազեցին, իսկ 20 թվականին կորոնավիրուսի պայմաններում մենք ընդհանրապես ունեցել ենք 5 վարչության նիստ եւ 5 որոշում, 5 հայտարարություն։ Այս տարվա վարչության նիստերի թիվը 5-ն է։ Կոնգրեսը իր հայտարարություններով, առաջարկներով, անդրադարձներով եղել է ամենապրոդուկտիվ քաղաքական ուժերից մեկը Հայաստանի քաղաքական դաշտում, եթե չասեմ ամենապրոդուկտիվը։ Վարչության վերոհիշյալ հայտարարությունները վերաբերել են 18 թվականի իշխանափոխությանը, հեղափոխության գաղափարների աջակցմանը, արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացմանը, համամասնական դրական համակարգի ընդունմանը, կիսանախագահական կառավարման համակարգի անցկացման անհրաժեշտությանը, սահմանադրական դատանի բարեփոխմանը, ընտրական օրենսգրքի փոփոխություններին, անցումային արդարադատության ու վեթինգի անհրաժեշտությանը, մարտի 1-ի գործի բացահայտմանը եւ այլն։ Իշխանություններին առաջարկել ենք համալիր ծրագրեր եւ փաթեթներ կառավարության գործունեության, ընտրական օրենսգրքի, հանցագործությունների բացահայտման, կոռուպցիայի դեմ պայքարի, մարտի 1-ի բացահայտման եւ այլ բնագավառների համար։ Պետք է արձանագրենք, որ դրանք կամ բացարձակ չեն օգտագործվել, կամ որոշ էլեմենտներ այնքան ուշ կամ մասնակի են կիրառվել, որ համարյա որևէ արդյունք չեն տվել։ Նշեմ մեկ ակնառու օրինակ։ 2020 թվականին իշխանությունը դիմեց կոնգրեսին հանրաքվեի կազմակերպման եւ տեղամասային հանձնաժողովներին անդամներ տրամադրելու հարցերով։ Մեկ շաբաթվա ընթացքում, Հայ ազգային կոնգրեսը առաջադրեց 1800 հանձնաժողովի լիցենզավորված անդամներ։ Եվ արդյունքում նրանցից ոչ մեկը չնշանակվեց հանձնաժողովներում։ Վերը նշված թեմաներով, ինչպես նաև համաճարակի 44-օրյա պատերազմի հետ կապված եւ դրանից հետո ել ավելի հաճախ հայտարարություններով, ուղերձներով հանդես է եկել կուսակցության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Հանրապետության հիմնադիր նախագահը իր հրապարակումներով անդրադարձել է հանրապետությունում ընթացող բոլոր առանցքային իրադարձություններին։ Մեր կուսակցությունը համագումարից առաջ ժողովներ է անցկացրել 41 տարածքային կառույցներում։ 41 տարածքային կառույցները առաջադրել են 466 պատվիրակ։ Համաձայն գործող կանոնադրության 460-ի մեջ մտնում են նաև 66-ի մեջ մտնում են նաև
դեռևս գործող վարչության անդամները, տարածքային կառույցների ղեկավարները եւ երիտասարդական խորհրդի պատվիրակները։ Նախկին համագումարից հետո կոնգրեսը ստեղծել է 3 տարածքային կառույց, բայց դեռևս չունեն կառույցներ Սպիտակում, Դիլիջանում, Կապանում եւ Գորիսում։ Վերջին 2 տարում համավարակի եւ ընդհանուր լարվածության պատճառով թուլացել է մեր կուսակցության կարևոր առանձնահատկություններից մեկը կուսակցական անդամավճարների հավաքագրումը։ Ընդհանրապես մի քանի կազմակերպություն են մնացել, որոնք պարտաճանաչ այս պարտականությունը կատարում են։ Մեկ ուրիշ հաճելի նորություն վերջին մի քանի ամիսներին կոնգրեսի ակտիվացման եւ Տեր-Պետրոսյանի հրապարակումների արդյունքում երիտասարդների ընդունելությունը կուսակցության շարքեր ակտիվացել է։ Միայն վերջին 1-2 ամսվա ընթացքում մեր կուսակցությանը անդամագրվել են 100-ից ավելի երիտասարդներ։ Միջազգային կապերը։ Հայ ազգային կոնգրեսը միակն է, որ 2000 թվականից հանդիսանում է եվրոպական կուսակցությունների լիիրավ անդամ։ Կոնգրեսը մաս է կազմում եվրոպական ազատական ALDE 60 կուսակցություններից կազմված ընտանիքին։ Մեր պատվիրակությունները միշտ մասնակցել են ALDE-ի համագումարներին, խորհրդի նիստերին, կառույցի մյուս աշխատանքներին։ Մեր երիտասարդական կառույցը լիիրավ անդամ է նաև LIMEC, Եվրոպական լիբերալների երիտասարդական կուսակցություն, ինչպես նաև IFLR-ի երիտասարդների լիբերալ ինտերնացիոնալ միջազգային կառույցներին։ Այս կառույցների շնորհիվ կոնգրեսը ուղիղ կապեր է հաստատել գերմանական, հոլանդական, շվեդական եւ այլ երկրների ազատական կուսակցությունների հետ, կազմակերպել համատեղ միջոցառումներ եւ սեմինարներ։ Օրինակ առաջիկա հունիս եւ հուլիս ամիսներին ունենք երկու այդպիսի միջոցառում, որոնց կմասնակցեն մեր երիտասարդ կուսակցականները։ Միջազգային կապերի առումով մեր հին ու լավագույն գործընկերը մնում է Ֆրիդրիխ Նաումանի հիմնադրամը, Հարավային Կովկասի գրասենյակի ղեկավար Պիտեր Բոխմանի գլխավորությամբ։ Վերջերս Երևանում տեղեկացնեմ ձեզ, որ վերաբացվել է հիմնադրամի հայաստանյան գրասենյակը, որի հետ իրականացնում ենք բազմաթիվ ծրագրեր։ Հրավիրյալների թվում են տեղակայում նաև հիմնադրամի մեր գործընկերները։ Պետք է նշեմ, որ վերը նշված բոլոր միջոցառումները չեն կայացել 20 թվականին համավարակի պատճառով։ FNF-ի ազատության համար հիմնադրամի շնորհիվ շարունակում է ազատական գրքերի տպագրումը եւ տարածումը Հայաստանում։ 1 տարվա ընթացքում նրանց աջակցությամբ տպագրվել է Հայաստանի Հանրապետության տնտեսական եւ քաղաքական բարեփոխումների 90-ական թվականներին վերաբերող գրքերը, իսկ դրանց անգլերեն տարբերակը կտպագրվի եկող աշնանը։ Անդրադառնալով գրքերի տպագրմանը, ցանկանում եմ նշել, որ վերջին 4-5 տարիների ընթացքում վարչության անդամների կողմից կամ վարչության աջակցությամբ տպագրվել է շուրջ 15 գիրք, որոնք վերաբերում են մարտի 1-ի որջրագործությանը, Հայաստանի անկախությանը, մեր կողմից իրականացված բարեփոխումներին, տնտեսությանը, քաղաքականությանը եւ այլն։ Անգնահատելի է Աշոտ Սարգսյանի կողմից հրապարակված Ղարաբաղյան շարժման պատմությունը եւ Հայաստանի անկախության վերականգնմանը նվիրված հատորները, որոնք լավագույն դասագրքեր են մեր նորագույն պատմության մասին։ Սրանցով մենք փորձել ենք մաքրել 2 տասնամյակից ավելի խեղված եւ կեղծված մեր պատմության ընթացքը։ Իսկ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին կամ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից գրված գիտական, քաղաքական, հայերեն, ռուսերեն, անգլերեն տպագրված վերջին տարիներին 8 աշխատությունների մասին ես չէ, որ պետք է գնահատական տամ։ Վերջին 2 տասնամյակում այլ կուսակցություններ ասֆալտ ու սերմնացու են փռել, իսկ մենք միտք, գաղափար, գիտություն ենք տարածում։ Մենք ամբողջ այս ընթացքում հասարակության մեջ սերմանել ենք սթափություն, իրատեսություն, ռացիոնալ խոսք, իսկ մնացածները հասարակությանը հիվանդացրել են երազներով, պոռոտախոսությամբ ու չիրականացվելի քեքյատներով։ Մեր գաղափարախոսությունը մենք իրականացրել ենք նաև տարբեր փաստագրական ֆիլմերի ստեղծումով։ Տիգրան Պասկևիչյանի, Ազատություն ռադիոկայանի, New Armenia լրատվական գործակալության հետ համատեղ նկարահանել ենք ֆիլմեր մարտի 1-ի անկախության եւ այլ թեմաներով, փորձելով ներկայացնել մեր շարժման անկախության քաղաքական գործընթացների անաչառ պատկերը, ինչը խեղաթյուրվել էր նախկին իշխանությունների ու շարունակվել այս իշխանությունների ժամանակ։ Գործող իշխանությունը անգամ փորձ չարեց
20 տարվա կեղտից մաքրել մեր պատմության ու անկախության գործընթացի էությունը։ Ընդմիջմանը դուք կարող եք դիտել լրագրող Աննա Դավթյանի հետ համատեղ նկարահանված Վանո երևույթը երկու մասից կազմված ֆիլմը, դահլիճում հիմա ընդմիջման այդ ֆիլմը դուք կարող եք դիտել։ Ֆիլմի հերոսը Վանո Սիրադեղյանը պետք է լիներ այսօր այս դահլիճում Հայաստանում, բայց այս իշխանության չլուծված անթիվ հարցերին գումարվեց նաև այս մեկը։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլոր լրատվամիջոցներին, որոնք անաչառ, անկաշառ կերպով լուսաբանել են մեր կուսակցությանը վերաբերող բոլոր աշխատանքները, միջոցառումներն ու նախաձեռնությունները։ Երկու փոքր նկատառում, որոնք քննարկվում են վերջերս վարչությունում։ Վարչությունը դիմում է համագումարին աջակցել եւ քվեարկել ապագա վարչության կազմում երիտասարդ տեխնացուների օգտին։ Դրանով նպաստելով կուսակցության ղեկավար կազմի երիտասարդացմանը։ Չմոռանանք նաև կանանց մասին։ Եվ երկրորդը, վարչությունը առաջարկում է ստեղծել ավագների խորհուրդ, որտեղ կուսակցության փորձառու ներկայացուցիչները իրենց գիտելիքներով եւ փորձով կաջակցեն վարչության աշխատանքներին։ Առաջիկա վարչությունները կկանոնակարգեն, վարչության նիստերը կկանոնակարգեն վերահուշյալ մարմնի գործունեությունը։ Տեղեկացնում եմ հարգելի պատվիրակներ, որ մեր բոլոր 41 տարածքային կառույցների ժողովը բոլոր ժողովներ եղել են բաց, եւ որոնց մասնակցել են ոչ միայն կուսակցության անդամներ, այլ համակիրներ եւ համախոհներ, որոնց քանակը մի քանի անգամ գերազանցում է մեր կուսակցության անդամների քանակին։ Տեղեկացնեմ համագումարին, որ մեր համագումարին աշխատանքներին այսօր մասնակցում են շուրջ 300 հրավիրվածներ։ Եվ եթե դահլիճը հնարավորություն ունենար, ձեզ հավաստիացնում եմ, որ ցանկացողների թիվը, ոչ կուսակցական ցանկացողների թիվը մասնակցելու այս համագումարին կլիներ 3 կամ 5 անգամ ավելի շատ։ Մեր կուսակցության մշտական ուժը եղել է ոչ միայն կորիզ կուսակցության կառույցները, այլ նրա համախոհները։ Եվ սկսված հայոց համազգային շարժման առաջին տարիներից կուսակցության անդամների քիչը եղել է 5-7 անգամ ավելի քիչ, քան նրա համակիրներն են։ Սա մեզ համար եղել է սկզբունք, ազատության սկզբունք։ Մեր կուսակցության մեջ մտնելն ու դուրս գալը շատ հեշտ է, ազատ։ Դա թույլ է տալիս պայել այդ մարդկանց ազատությունն ու ինքնուրույնությունը։ Կոնգրեսը ազատ մարդկանց համախումբ է։ Այդ սկզբունքը եւ ավանդույթը գալիս է դեռ հնուց։ Այդ սկզբունքի պահպանումն ու կիրառումն է նաև, որ կուսակցությունը այսօր պահում է երկարակյաց եւ մրցունակ։ Սա նաև խորհուրդ բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են զբաղվել կուսակցական կամ քաղաքական գործունեությամբ։ Նաև դրա շնորհիվ է, որ 2008 թվականի հեղափոխությամբ ողջևորված ու մեզնից հեռացած երիտասարդների մի մասը ետ են վերադարձել կոնգրես, եւ նրանցից ոմանք այսօր արդեն գտնվում են մեր դահլիճում։ Ազատ լինելու սկզբունքը եղել է ու մնալու է մեր կուսակցության գործունեության հիմնական սկզբունքներից մեկը։ Վերջում ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր կուսակցության բոլոր անդամներին, տարածքային կառույցներին, նրանց ղեկավարներին, վարչության անդամներին դժվարին այս շրջափուլում համատեղ արդյունավետ աշխատանքի համար։ Ամփոփելով, մեր կուսակցությունը պատրաստ է եղել եւ հիմա էլ պատրաստ է իր ամբողջ ներուժով պահպանելու անկախությունն ու պետականությունը։ Մենք պատրաստ ենք մեր վրա վերցնել Հայաստանի կառավարման եւ հայ ժողովրդի ճակատագրի պատասխանատվությունը։ Մաղթում եմ բոլորիդ ստեղծագործ աշխատանք հանուն մեր երազած հաղթանակների։ Հիմա ես խոսափողի մոտ կհրավիրեմ հաշվիչ հանձնաժողովի նախագահին, Տիկին Ալվիտա Մելքոնյանին, ով կներկայացնի քվեարկությունների հետ կապված ուրեմն բոլոր հարցերը։ Այս
նիստից հետո կլինի կարճ ընդմիջում, ընդամենը 15 րոպե, որից հետո նիստը կշարունակվի եւ լինելու են ելույթներ, բայց այս նիստից հետո Փակ գաղտնի քվեարկության գործընթացը մենք կսկսենք արդեն։ Ուղղակի խնդրելու ենք հետեւյալ բանը, քանի որ դա աշխատատար process է, խնդրելու ենք, որ նիստից հետո առաջին 1-1.5 ժամվա ընթացքում քվեարկեն միայն հեռավոր շրջաններից եկած ժամանած պատվիրակները։ Շիրակի մարզ, Լորվա մարզ, Տավուշի մարզ, Գեղարքունիքի մարզ, Սյունիքի մարզ, Վայոց ձորի մարզ։ Այսինքն երևանցիները Կոտայքի, Արարատի, Արմավիրի մարզերի եւ Արագածոտնի եկած պատվիրակները առայժմ քվեարկությանը չմասնակցեն, որպեսզի կուտակումներ տեղի չունենան ներքև։ Սա խնդրում եմ ֆիքսեք ձեզ համար։ Քվեարկությունը կտևի մինչև ժամը 4-ը։ Այսինքն այս ընդմիջմանը կսկսենք եւ անընդմեջ այդ քվեարկությունը գնալու է նիստերի զուգահեռ, այսինքն նիստը ընթանալու է, բայց ովքեր որ քվեարկության ցանկություն ունեն, կարող են քվեարկել։ Հիմա խոսքը փոխանցում եմ Տիկին Ալբիտա ձեզ։ Հայ ազգային կոնգրեսի 21-րդ համագումարի հարգելի պատվիրակներ, հաշվի հանձնաժողովի անունից ներկայացնում եմ ձեզ կոնգրեսի նախագահի եւ վարչության ընտրությունների կարգը։ Քվեարկությունը տեղի կունենա առաջին հարկի սրահի, այդ նպատակով առանձնացված եւ կահավորված հատվածում։ Քվեարկությունը կսկսենք երկրորդ նիստից անմիջապես հետո ժամը 13:30-ից եւ այն անընդմեջ կշարունակվի մինչեւ 16:30։ Մեր կուսակցությունում ընտրությունները կազմակերպելու կարգի համաձայն նախագահի եւ վարչության անդամության թեկնածուներն առաջադրվել են համագումարից առաջ տեղի ունեցած տարածքային կազմակերպությունների ժողովների ընթացքում եւ քվեաթերթիկը կազմվել է այդ առաջադրումների հիման վրա։ Նախագահի եւ վարչության անդամության թեկնածուների մասին տվյալները հրապարակվել են ilur.am կայքում, ինչպես նաեւ թեկնածուների ցուցակը տրամադրվել է բոլոր պատվիրակներին ծանոթացման եւ նախապես կողմնորոշվելու համար։ Ցանկության դեպքում, եթե այդ ցուցակում կատարել եք ձեզ համար կողմնորոշիչ նշումներ կամ գրառումներ, կարող եք դրանից օգտվել քվեարկության ժամանակ քվեաթերթիկը լրացնելիս։ Հիշեցնում եմ, որ համագումարում կուսակցության նախագահն ու վարչությունը ընտրվում են գաղտնի քվեարկությամբ։ Այդ նպատակով քվեարկության սրահում տեղադրված են քվեախցիկներ, ուստի խնդրում ենք պահպանել կարգը եւ քվեարկությունը կատարել բացառապես քվեախցիկներում։ Քվեաթերթիկներում հերթական համարակալմամբ ազգանունների այբեննական կարգով նշված են թեկնածուների ազգանունները եւ անունները, այն տարածքային կազմակերպությունը, որտեղ հաշվառված է տվյալ կուսակցության անդամը, յուրաքանչյուրի անվան դիմաց աջ կողմում քվեարկության նշումի համար նախատեսված է դատարկ քառանկյունի։ Քվեաթերթիկում քվեարկողը վի նշումն է կատարում այն թեկնածուների անվան դիմաց, որոնց կողմ է քվեարկում։ Միևնույն ժամանակ քվեարկողը գծիկ նշումն է կատարում այն թեկնածուների անվան դիմաց, որոնց չի քվեարկում։ Քվեարկությունը պետք է կատարվի այնպես, որպեսզի քվեաթերթիկում ազատ վանդակներ չմնան։ Քվեաթերթիկը համարվում է անվավեր, եթե չի պարունակում որևէ նշում, վի կամ գծիկ նշումների փոխարեն լրացված է այլ նշաններով։ Այսինքն, դուք կարող եք ընտրել ցանկացած թվով թեկնածուների, մեկից մինչև ամբողջ ցուցակը, բայց քվեաթերթիկը անվավեր կհամարվի, եթե չընտրեք ոչ մեկին։ Քվեաթերթիկում քվեարկության մասին նշում կատարելուց հետո քվեարկողը ծալում է քվեաթերթիկը եւ գցում քվեատուփի մեջ։ Եթե քվեարկողը կարծում է, որ քվեաթերթիկը սխալ է լրացրել, ապա նա կարող է դիմել հաշվի հանձնաժողովի նախագահին նոր քվեաթերթիկ ստանալու համար։
Քվեարկությանը մասնակցող պատվիրակը գրանցվում է հաշվի հանձնաժողովի գրանցման համար պատասխանատու անդամների մոտ գտնվող ցուցակում։ Քվեարկությանը մասնակցողների գրանցման համար պատասխանատու հաշվի հանձնաժողովի անդամները ստուգում են քվեարկողի համագումարի պատվիրակի լիազորագիրը, մանդատը եւ քվեարկողը ստորագրում է պատվիրակների ցուցակում իր անվան տվյալների դիմաց։ Ուստի խնդրում ենք քվեաթերթիկ ստանալիս անպայման ներկայացնել մանդատը։ Յուրաքանչյուր պատվիրակ ստանում է 1 քվեաթերթիկ։ Քվեարկության արդյունքների ամփոփումը եւ քվեարկության ընթացքի արդյունքների բողոքումը կատարվելու է բաց կարգով առաջին հարկի նույն սրահում։ Այսինքն բոլոր պատվիրակները հնարավորություն են ունենալու հետևելու քվեների հաշվարկման ամբողջ ընթացքին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես մի քանի կարևոր բան, որ ասաց Տիկին Մելքոնյանը, ես կրկնեմ, որպեսզի բոլորս ուշադիր լինենք այդ հարցում։ Ուրեմն քվեաթերթիկում կարող եք ընտրել ցանկացած թվով տեխնացուների։ Ցանկացած թվով 1-ից մինչև 58 տեխնացու մենք ունենք, 1-ից մինչև 58 ցանկացած թվով կարող եք ընտրել։ Անվավեր կլինի, եթե ոչ մեկին չընտրեք։ Քվեարկելիս անպայման այնպես արեք, որ քվեարկության այդ սյունակում որևէ վանդակ դատարկ չմնաք։ V նշանը սովորական գիտենք, նշանը եթե կողմ եք, եթե չեք քվեարկում տվյալ անձին, գծիկը անպայման դրեք, որ դատարկ որևէ վանդակ չմնա։ Այսքանը նյուանսների առումով եւ նորից եմ կրկնում, հիմա ընդմիջում ենք հայտարարում 15 րոպե, հաշվի հանձնաժողովին ամբողջ կազմով խնդրում ենք հավաքվել քվեախցիկների հետ սրահում, որտեղ հիմա որոշակի աշխատանքի բաժանում պետք է տեղի ունենա, ովքեր ընտրվել են հաշվի հանձնաժողովի կազմում, բոլորը հիմա իջնեն այդտեղ։ Ընդմիջումից հետո նիստը վերսկսվելու է 15 րոպեից սկսվելու են ելույթներ։ Ընդմիջում 15 րոպե։ Հելա միջավ։
Thank you.